Սիրելիներ գաներ, ահա եւ ավարտվեց արեմուտի մեր երեկոն լիամանորյո բարեմարտանքներով, ապագայի պայծառ ակնկալիքներով։ Ումենք երջանիկ պիտի լինենք, եթե կարողացան ձեզ փոխանցել Մոսկվայի մեջ Հայաստան ողջ սերն ու ջերմությունը։ Այն հայրենական շունչը, որ որդիական խոնարհումով ու ակնածանքով որպես տարեմուտի սրտագիր ընծա, ձեզ բերեցին Հայոց տան ստեղծագործական խմբերը։ Հայաստան պարային համույթը, գեղարվեստական ղեկավար և կառուցում Արմինե Ամիրյան։ Thank you.
Իդեմս որոնց սիրով բեն են հրավիրում Հայոցյան տնօրեն Հմայա Գևորգյան։